այստեղ մի բար պակասելու է 4 տարբերակ ես քեզ կասեմ դու 4 տարբերակից մեկը կընտրես ճիշտը Սիրուն աղջիկնի ռոպե Բանունեմ քեզ Ահա սիրուն աղջիկ մի ռոպե Սիրուն աղջիկ մի ռոպե բանունեմ քեզ առաջինը երկելու Սիրուն աղջիկ մի ռոպե բանունեմ քեզ ասելու Սիրուն աղջիկ մի ռոպե բանունեմ քեզ անելու Եվ է 4 տարբերակը սիրուն աղջիկ մի ռոպե բան ունեմ քեզ ցույց տալու։ Ցույց տալու ամենուր դա որոշակի առումով նույնն է։ Եթե գարի գարը դասել։ Չէ, բայց ցույց տալու հետո ամենուր։ Լավ։ Անելու հետո ցույց տալու, չէ, դες հետա քիչ չի։ Հաղորդումը չեն փակի։ Չէ, մեր մոտ նորմալ առավոտ է, պետք է այդպես սենք։ Ուրեմն կարելի է վերջի երկու տարբերակ իրարել։ Իրարել, բայց ճիշտ ասած մեր վարպետի այս երգը ես արդեն լսել էի։ Լսել էր դու։ Բայց լսել էր, կարևորը լսել էր։ Հա, դրա համար 100% անել։ Ասելու։ Լսեն ճիշտ։ Սիրուն աղջիկ մի ռոպե Բան ունեմ քեզ ասելու Բրավո